Բանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած կարևոր թեմաների մասին նախ համառոտ։ Հանդիպում զինանձնակազմի հետ շարունակվում են պաշտպանության նախարարի այցերը զորամասեր։ Կատարելագործել պահեստազորայինների ռազմական ունակությունները, զորավարժարաններում ուսումնական պատրաստություն են անցնում 25-օրյա վարժական հավաքների առաջին խմբի մասնակիցները։ Բանակի կանացի հմայքը կանաց միջազգային տոնի արդիվ անդրադարձ ծինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում պատվով և նվիրումով ծառայող հայուհիներին։ Եվ հայրենիք սահման թթուջուր, զինուժը ներկայացնում է հայրենի հողին ամուր կարճած թթուջուրցիների հայրենասիրության բանաձևը։ Եվ այսպես շարունակվում են պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի շրջայցերը զորամասեր։ Հերթական անգամ օրակարգում պաշտպանական ընթացիկ բարեփոխումների ներկայացումն էր զինանձնակազմին և իհարկե ծառայությունն առավել արդյունավետ և անվտանգ կազմակերպելուն ուղղված հարցերի և առաջարկների քննարկումը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարի այցի մանրամասները ներկայացվող ռեպորտաժում։ Մարտի 10-ին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն անակնկալ այցով եղել է պաշտպանության նախարարության զորամասերից մեկում։ Շրջելով զորամասի տարածքում և հետևելով իրականացվող շինարական աշխատանքների ընթացքին, պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանդիպել է ամիսներ առաջ զորամասը համալրած նորակոչիկների հետ, հետաքրքրվել նրանց ծառայությամբ, հետևել ուսումնական ծրագրով սահմանված մարտավարամասնագիտական և ֆիզիկական պատրաստության դասընթացներին։ Այդի ընթացքում Սուրեն Պապիկյանը եղել է նաև զորամասի զորավարժանում, տեղում ծանոթացել կրակադաշտի հնարավորություններին, ինչպես նաև զրուցել կրակային պատրաստության գործնական պարապմունքներին ներգրավված զինանձնակազմի հետ։ Այնուհետև պաշտպանության նախարարն այցելել է Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտի, շրջել դիրքերում, հետևել մարտական հերթապահության կազմակերպմանը, զրուցել զինանձնակազմի հետ։ Զորամիավորման և զորամասի հրամանատարները պաշտպանության նախարարին զեկուցել են մանրամասներ սահմանագոտու իրադրության վերաբերյալ։ Այցի ավարտին Սուրեն Պապիկյանը շնորհակալություն է հայտնել դիրքապահներին բարեխիղճ ծառայության սահմանի իրենց վստահված հատվածը զգոն պաշտպանելու համար։ Ավելի ուշ նախարար Պապիկյանը հանդիպել է մարտական հերթապահություն իրականացնող զորամասի ջոկերի հրամանատարների մարտական դիրքերի և հենակետերի ավակների հետ։ Անդրադառնալով զորքերի մարտունակության ամրապնդմանը, մարտական պատրաստությանը և ներկայացնելով պաշտպանական բարեփոխումների հիմնական դրույթները, նախարար Պապիկյանը լսել է մարտական հերթապահություն իրականացնող ժամկետային զինծառայողների բարձրացրած հարցերը և առաջարկները։ Զորամասում պաշտպանության նախարարը նաև առանձնազրույցներ է ունեցել սպաների հետ, որոնք շարունակվել են նաև հաջորդ օրը։ Առանձնազրույցների ընթացքում նախարարն անդրադարձել է զինված ուժերի մարտունակության բարձրացմանն ու կարգապահության ամրապնդմանն ուղղված աշխատանքներին, ինչպես նաև սպաների ծառայությանն առնչվող մի շարք հարցերի։ Սուրեն Պապիկյանը սպաների հետ զրուցել է նաև նրանց սոցիալ-կենցաղային պայմանների շուրջ, վստահեցնելով, որ արվում է հնարավորը սպաների ծառայության արդյունավետությունն ու որակը բարձրացնելու և նրանց սոցիալական ապահովության ուղղությամբ մի շարք ծրագրեր իրականացնելու համար։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հատուկ նշանակության զորքերի նոր կազմավորվող ստորաբաժանումները համալրելու նպատակով պաշտպանության նախարարությունը հայտարարում է ընդունելություն մինչև 40 տարեկան արական սեռի այն քաղաքացիների համար, որոնք ունեն առողջական և ֆիզիկական լավ տվյալներ։ Պայմանագրի կնքման ժամկետն է 1-ից 5 տարի, բարձր աշխատավարձ, ինչպես նաև ընթացիկ ատեստավորումների արդյունքում դրա կրկնակի բարձրացում։ Ծառայությունը շաբաթական 5 օր, ժամը 9-ից 15:30-ը։ Տեղեկությունների համար այցելել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության վայքեր կամ զանգահարել թեժգծի 128 հեռախոս համարով։ Մեր հաջորդ տեսանյութը Հանրապետությունում մեկնարկած 25-օրյա վարժական հավաքների ընթացքի մասին է։ Դրանք այս պահին գործնական ակտիվ փուլում են հագեցած ինտենսիվ մարզումներով, մարտավարաշարային և կրակային պատրաստության պարապմունքներով։ Զորավարժարաններում պահեստազորայիններ նորեցոր կատարելագործում են իրենց հմտությունները։ Զորահավաքի մասնակիցներն ամենայն լրջությամբ և պատասխանատվությամբ են վերաբերվում առաջադրված խնդիրներին, քանի որ քաջ գիտակցում են հայրենիքի պաշտպանության գործում նմանօրինակ հավաքների կազմակերպման խիստ կարևորությունը և անհրաժեշտությունը։ Պահեստազորայինների 25-օրյա վարժական հավաքներն ամբողջ թափով ընթացքի մեջ են։ Առաջին խմբերն արդեն մեկնել են մշտական տեղակայման վայրեր, սկսել են ուսումնական մարզումները, վերհիշել են զինվորական կյանքն ու ժամկետային ծառայության 2 տարիները։
Այս օրերի ընթացքում կատարել ենք բազում նախապատրաստական աշխատանքներ, նախապատրաստվել ենք, կատարել ենք կրակային, կատարել ենք տագնապներ, կատարել ենք բազում այլ գործողություններ մարտական դիրքերը պահպանելու համար։ Հավաքների առաջին շաբաթն ուսումնական է, պահեստազորայինները վրանային ավաններում թարմացնում են հիշողությունը զինվորական առօրյայի կարգացուցակի սահմանված պահանջներին հետևելու մասին։ Վարժական հավաքներին վերաբերվում եմ շատ լավ, յուրաքանչյուր հայ ունի որոշակի պարտավորություն, որպեսզի կանգնի իր զինվորի կողքին, իր հայրենիքի կողքին, եկել եմ կամավոր ու խորհուրդ կտամ, որ բոլորին գան, մասնակցեն, որոշակի գիտելիքներ ձեռք բերեն, հին գիտելիքները նորով լցնեն։ Պահեստազորայինների հրամանատարները նույնպես զորացրված սպաներ են, հիմա վերադարձել են շարք ու ղեկավարում են ստորաբաժանումներն ինչպես ժամանակին ու իրականացնում են զորքի պատրաստությունը, կազմակերպում անձնակազմի կարգապահությունը։ Սա իմ նմանատիպ երկրորդ վարժական հավաքն է վերջին 1.5 տարվա ընթացքում։ Մասնակցել եմ նաև 2021 թվականի առաջի Երամսի հավաքին, սիրով մասնակցում եմ և իմ նպաստն եմ բերում հայրենիքի, Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության։ 25 օրերի առաջին շաբաթն ըստ կարգացուցակի ուսումնական է մարտական պատրաստություն, լսարանային դասեր, զորավարժաններում հրաձգություն։ Զենքը գործի դնելու կանոններն ու փորձն այստեղ են արմատավորվում։ Ես մարտական հերթապահություն իրականացել եմ նաև ժամկետային զինծառայող լինելու ժամանակահատվածում, որոշակի բաներ հիշում եմ, որոշակի բաներ չեմ հիշում, բայց արդեն սովորել եմ, այնպես որ լրիվ լավ է։ Անվտանգության կանոնների և եղանակային պայմանների դրանից բխող հետևանքների մասով ամեն ինչ տեղեկացված է։ Շաբաթն ամփոփում են կրակային պատրաստության հրաձգությունը մարտական հերթապահության ընթառաջը, ոչ մեծ հեռավորությամբ թիրախները պահեստազորայինները խոցում են տարբեր տրամաչափի զինատեսակներից։ Մեկ այլ տեղամասում հրետանավորներն են դիրքավորվել, սա նույնպես ուսումնական վարժանք է, ականանետը գործի դնելու տեսական դասերին, հաջորդում է գործնականը, վերջում կլինի համազարգով կրակը։ Ես ծառայել եմ դիրքերում, պոստ եմ պահել, իջել եմ, եկել եմ, էլի նորից պատրաստվում եմ, էլի գնամ դիրքեր, էլի պոստը պահեմ։ Պահեստազորայիններն այս հավաքին մեծ ոգևորությամբ շատերն էլ ինքնակամ են ներկայացել, կամավոր են եկել։ Յուրաքանչյուրն է գիտակցում հայրենիքի անվտանգության գործին իր մասնակցության նշանակությունը, մարտական հերթապահություն իրականացնելու անհրաժեշտությունը։ Պետք է անընդհատ, այսպես ասեմ, լավ մարզավիճակում լինել, եթե սպորտային լեզով ասենք, և նմանատիպ հավաքները, այո, թույլ են տալիս մշտապես լավ մարզավիճակում գտնվել։ Բարի հոգեբանական վիճակը կայուն է, ամեն ինչ սահմանված կարգին համապատասխան իրականացվում է, զորքը լիարժեք պատրաստ է իր առջև դրված մարտական խնդիրը իրականացնելու։ Լավագույն արդյունք գրանցած պահեստազորային սպաների համար սա նաև զինվորական մեկ աստիճանով բարձր կոչում ստանալու լավագույն հնարավորությունն է, որն ինչպես նրանցից շատերն են արձանագրում, բաց չեն թողնի։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուժ։ Այն, որ զինված ուժերի կազմավորման սկզբնափուլից սկսած ու մինչև օրս կանայք և աղջիկները բանակում ուրույն դերակատարում են ունեցել և ունեն, ընդգծվել է բազմիցս ու կարծրատիպեր կոտրելու բազմաթիվ օրինակներով։ Զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում տղամարդկանց հավասար մեր հայուհիները ծառայում են, մարտական խնդիր կատարում և պատվով հաղթահարում զինվորական կյանքին հատուկ դժվարությունները։ Հայկինը ոչ միայն խաղաղության օրերին չի մոռանում հայրենիքի պաշտպանի իր դերն ու կարևորությունը, այլ նաև պատերազմի դաշտում է տղամարդու կողքին միշտ պատրաստ անունացորդ նվիրվել հայրենիքի պաշտպանության գործին։ Կանանց միջազգային տոնի արթիվ անդրադարձ զինվորականի մասնագիտությունը որպես կենսակերպ և առաքելություն ընտրած հայուհիներին։ Տեսանյութը առանց մեկնաբանության։ Կնոջ համար միշտ էլ ծառայությունը լինում է դժվար, որովհետև բացի ծառայությունից տաննել է ծառայում, ամեն դեպքում կանայք հաղթահարում են այդ խնդիրները։ Ծառայում ենք ամենայն պատասխանատվությամբ և խնդիրների ճշգրիտ կատարման։ Հայրենիքի պաշտպանությունը յուրաքանչյուրիս սուրբ գործն է։ Քանի որ հայրս երկար տարիներ ծառայել է զինված ուժերում, հետևելով իր օրինակին, մանկուց ի վեր տեսնելով այս համազգեստը, սիրել եմ և բուհը ավարտելուն պես համալրել եմ զինված ուժերի շարքերը։ Մեծ հպարտությամբ եմ կրում այս համազգեստը։
Անձնավերաբար ծառայում եմ հայրենիքիս եւ իմ օրինակով ուզում եմ ցույց տալ, որ կանայք կարող են, ուժեղ են, կարող են պաշտպանել իրենց հայրենիքը եւ աջակցել տղամարդ զինծառայողներին։ Այս վայրը իմ համար վաղուց արդեն դարձել է տուն, ընտանիք։ Իհարկե դժվարություններ կան ծառայության ընթացքում, բայց քանի հակնում եմ այս ամազգեստը ու քանի ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, ինչևէ շարունակելու եմ իմ ծառայությունը։ Մասնագիտության բժիշկ լինելով եւ զինվորական կրկնակի պարտավորություն ես կրում։ Ես միշտ ծառայել եմ եւ ծառայում եմ հետեւյալ սկզբունքով. Լինել ծառայության մեջ նվիրված, լինել զինվորի կողքին եւ ծառայել իմ ժողովրդին։ Աղջիկը բանակում հանդիպում է բազում դժվարությունների, սակայն ամեն ինչ հաղթահարելի է, եթե ունես կամքի ուժ եւ ցանկանում ես ծառայել քո հայրենիքին։ Համազգեստ կրելը պատիվ է, հպարտություն եւ ել ավելի է գեղեցկացնում կնոջը։ Վստահ եմ, որ լավ հրետանավոր կդառնամ եւ պատրաստ եմ ծառայել իմ հայրենիքին։ Կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ հայրենիքին սա շատ պետք է, մեկ-մեկ պետք է լինում, ընտանիքը երկրորդական է դառնում։ Եթե նորից ծնվեի, հաստատ նույն ճանապարհով կգնայի, էլի կդառնայի զինծառայող եւ կծառայեի հայրենիքիս։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ցանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համառոտ եւ մեկ տեսաշարով։ Մարտի 6-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը պաշտպանական գերատեսչության վարչական համալիրում հանդիպել են հայրենական ռազմաարդյունաբերական առաջատար ձեռնարկությունների ներկայացուցիչների հետ։ Ծավալվել է քննարկում հայրենական ռազմաարդյունաբերության ոլորտին առնչվող մի շարք հարցերի շուրջ։ Մարտի 9-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Ֆինլանդիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Կիրստին Արինենին։ Քննարկվել են պաշտպանության բնագավառում երկկողմ համագործակցության հնարավորություններին առնչվող հարցեր։ Դեսպանի խնդրանքով պաշտպանության նախարարը ներկայացրել է Հայաստանի զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների ընթացքը։ Անդրադարձ է եղել տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք հարցերի։ Մարտի 10-ին Հրաչյա Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի է ունեցել Մերորյա Անմահ հերոսների մեծարման հուշ ցերեկույթ, որը նվիրված էր 2022 թվականի սեպտեմբերի 12-ի լույս 11-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի սանձազերծած լայնածավալ ռազմական ագրեսիայի հետևանքով Հայաստանի ինքնիշխան տարածքը պաշտպանելիս նահատակված սխրագործ քաջերին։ Հուշ ցերեկույթը մեկնարկել է օրնության խոսքով։ Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանն ընդգծել է, որ հայրենիքի պաշտպանության համար նահատակված տղաների սխրանքն ու վարհիշատակը պարտավորեցնում է ամենօրյա քրտնաջան աշխատանքով հզորացնել մեր երկիրն ու կերտել խաղաղ ապագա։ Հուշ ցերեկույթն ավարտվել է Հանրապետության նախագահի հրամանագրի ընթերցմամբ եւ մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած բացառիկ քաջության, արիության համար հայրենիքի պաշտպաններին հետ մահու պարգևատրելու եւ պետական պարգևները նրանց հարազատներին հանձնելու արարողությամբ։ Մենք շարունակում ենք ներկայացնել Մերորյա Անմահ հերոսներին, այն տղաներին, որոնք չխնայեցին իրենց կյանքը հանուն հայրենիքի եւ դարձան հավերժ զինվորներ։ Այս անգամ պատմելու ենք շարքային Ժորա Մարտիրոսյանի մասին։ Ժորան զորակոչվելու տարիքը լրանալուն պես Ռուսաստանից վերադարձել էր հայրենիք եւ անցել ծառայության Արցախում։ 2020 թվականի սեպտեմբերին 19-ամյա երիտասարդը իր ծառայակից ընկերների հետ Աստրախանում մասնակցում էր Կովկաս 2020 զորավարժություններին։ Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, երիտասարդը դարձյալ շտապեց հայրենիք ռազմաճակատում իր բաժին կռիվը մղելու։ Կազմակերպված, լուրջ, հավասարակշռված, ունի հումոր նուրբ, զգացողությունը մարդկային է, մարդասեր է, վնասակար սովորություններ չունի։ Տիկին Գայանեն կարդում է որդու Ժորա Մարտիրոսյանի բնութագիրը։ Ժորան ծնվել է Երևանում 5 տարեկանից զբաղվել մշամարտով։ Ծրագրերը շատ էին, սակայն գրեթե ամբողջ ազատ ժամանակն ու երանը նվիրում էր սիրած մարզաձևին։ Շատ պատվոգրերի, մեդալների, գավաթների արժանացել։ Պատանի տարիքից Ժորան ընտանիքի հետ տեղափոխվել էր Ռուսաստան, սակայն զորակոչվելու տարիքը լրանալուն պես երիտասարդը շտապում է հայրենիք՝ իր պարտքը կատարելու։ Ինքը մի օր հայտարարեց, որ ինքը չի պատրաստվում մնալ Ռուսաստանում, ինքը պիտի գա ծառայի։ Դե ես բնականաբար անհանգստացա, ոնց բան, բայց ինքը նենց հստակ էր որոշել, որ հնարավոր չէ դրան դեմ գնալ։ Եվ 2019 թվականի հուլիսի 11-ին զորակոչվեց բանակ։ Ծառայության 6 ամիսներն անցան ուսումնական զորամասում, որտեղ ձեռք բերեց տանկիստի մասնագիտություն։ Իր մեջ հայրենասիրությունը հենց մանկուց է եղել, սերը դեպի հայրենիքը, բայց ինքան անգամ 16 տարեկանում, այնքան
կայուն էր ու եթե ինքը ինչ-որ մի բան որոշեր, մենք չենք կարողանա դրան խոչընդոտենք, անգամ մայրս։ Ինքը որոշեց, որ մենք պետք է հետ գանք հայրենիք ու պիտի ծառայի։ Ու ինքը ասում էր, «Մամ, ես ուզում եմ անպայման Արցախում ծառայեմ»։ Եվ այդպես էլ եղավ։ 6 ամիս անց Ժորան տեղափոխվեց Արցախ։ Ծառայության ընթացքում, ինչպես մյուս բնակավարներում, Ժորան փորձում էր լավագույն ձևով իրեն դրսևորել։ Հիանալի տղա էր, սիրտը մեծ, մաքուր, պարզ, անկեղծ, ընկերասեր էր, միշտ բոլորին հասնող, օգնող։ Ռոմիկն ու Ժորան միասին են ծառայել, սկզբում տարբեր վաշտերում, հետո արդեն նույն անձնակազմում։ Ազնկատ դառնալու հետ մեկտեղ մենք դարձանք մի ընտանիք, ես մեխանիկս ու օպերատորը։ Ես ոչ մի օր չեմ լսել իրանից, որ ինչ-որ մի բանից դժգոհի կամ ինչ-որ մի բանի կարիք ունենա։ 2020 թվականի սեպտեմբերի 9-ին Ժորան իր ծառայակից ընկերների հետ մեկնեց Ռուսաստանի Դաշնություն Աստրախան, Կովկաս 2020 զորավարժություններին մասնակցելու, որտեղ իր անձնակազմի հետ գրանցեց բարձր արդյունքներ։ Ասում եմ, մամ, հաղթել ենք, հաղթանակներով ենք տուն գալու, ասում եմ, լիքը անակնկալներով ենք գալու։ Սակայն երիտասարդն այդպես էլ չհասցրեց մորը պատմել Աստրախանում իր հաջողությունների մասին։ Ընդամենը մի քանի օր անց սկսվեց չարաբաստիկ պատերազմը և տղաները ստիպված վերադարձան հայրենիք մարտական գործողություններին մասնակցելու համար։ Ինքն նույնիսկ չէր ուզում ասել, որ գալու են, որ ես չանհանգստանամ, բայց մեր ամբողջ ողուշքը միտքը հետ էր ու մենք ես գիտեի, որ իրանք գալու են։ Ոնտեղ մենք անակնկալ ձևով հանդիպեցինք, ինքը չէր սպասում, որ ես կարող եմ իմանալ ոնտեղ լինեմ։ Մեր վերջին հանդիպումը այնտեղ էր։ Վերջին անգամ իրան այնտեղ եմ գրկել։ Ժորան ու ծառայակից ընկերները միանգամից շտապեցին Մարտի դաշտ, ասում է Ռոմիկը, պետք էր րոպե առաջ հասնել կռիվ տվող զինակից եղբայրներին։ Առաջինը շուտ հասնել, որովհետև զորամասում ունեինք ընկերներ, որոնք արդեն իսկ առաջնագծում էին։ Շուտ հասնել ընկերներին։ Երիտասարդ տղան պատերազմի օրերին մարտնչել է Ջրականում, որտեղ մարտական գործողությունների ժամանակ գործնական հմտությունների շնորհիվ կարողացել է իր տանկի անձնակազմի հետ միասին հակառակորդին պատճառել կենթանի ուժի և զրահատեխնիկայի զգալի կորուստներ, սակայն այս ամենի մասին ընտանիքի անդամներն անգամ տեղյակ չէին։ Որ զանգում էր, ասում էր, ամեն ինչ լավ է, ամեն ինչ ասում էր, շատ լավ է, հանկարծ չմտածես, հանկարծ դուխը չգցես։ Ու այնպես տրամադրությամբ էր խոսում, անկեղծ եմ ասում, ես չեմ էլ կասկածել, որ ինքը կարա առաջնագծում լինի։ 22 օր անընդմեջ Ժորան իր մարտական ընկերների հետ թեժ մարտերի մեջ է եղել՝ Վարանդա, Կարմիր շուկա, հետո նաև Իշխանաձոր։ Բոլոր այս վայրերում քաջ երիտասարդը ցուցաբերել է անկոտրում կամք և մշտապես քաջալերել զինակից ընկերներին։ Տրամադրվածությունը միանշանակ բարձր է եղել ու մարտական, որովհետև մենք պատկերացնում էինք, որ ամեն դեպքում պատերազմը ամեն ինչ հնարավոր է, բայց եթե թեկուզ վատն է մտածելով, միանշանակ խիզախոր են, պետք է կռվել։ Մի օր առաջ, ամսի 21-ին, էլի զանգեց երեկոյան ժամերի, ես այդպես վերցրեցի հեռախոսը, էլի նույն ձևով, ոնց որ միշտ խոսում էր, էլի նույն ձևով խոսեց ու անջատեցինք ու չանցավ 5 րոպե, 5 րոպե հետո ինքը նորից զանգեց, որ երբևէ նման բան չէր արել։ Ասեց, «Մամ, ես քեզ մի հատ բան եմ ուզում, խնդրեմ, ինչ էլ որ լինի, հանկարծ դուխը չգցես, հանկարծ չկոտրվես»։ Ու անջատեց։ Եվ սա մայր որդի վերջին հեռախոսազանգն էր։ Հոկտեմբերի 22-ին մարտական առաջադրան կատարելիս հակառակորդի հրետակոծության ժամանակ շարքային Ժորա Մարտիրոսյանն ընկավ իսկական հերոսի մահով։ Այս խաչը իր վիզնա եղել այդ ժամանակ, այսինքն կոտրված, մասնիկները չի եղել։ Տիկին Գայանեն այժմ մեծ ջերմությամբ է փայփայում որդու իրերը, որոնք վերջին օրերին Ժորայի հետ են եղել, պարբերաբար նայում, շոշափում և դրանցից որդու կարոտն է առնում։ Ժորան բազմաթիվ նպատակներ ու երազանքներ ուներ, դրանցից մեկն էլ տուրիստական ոլորտում մասնագիտանալն էր և մորն օգնելը ընտանեկան բիզնեսում։ Երազանքներ ուներ, որ պիտի բանակից գար, որ պիտի ընդլայնվեինք մենք մեր գործի մեջ։ Ինձ ասում էր, «Մամ, այդքան մի տանջի քեզ, մինչև կամ հասնեմ»։ Ես էլ ամեն ինչ անում էի, որ ինքը գար, ամեն ինչ պատրաստ լիներ իր համար։ Շարքային Ժորա Մարտիրոսյանը դեր ծառայության օրոք օրինակելի կարգապահության և հայրենիքին անմնացոր ծառայելու համար արժանացել էր մարտական ծառայության համար, իսկ հետմահու արիության համար մեդալով։ Շնորհակալություն ենք հայտնում ձեր որդի Ժորա Ալիկի Մարտիրոսյանին, բարյա մարտական ոգով դաստիարակելու հայկական բանակի շարքերն ամենամնացոր ծառայելու համար։ Զարհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։
Մեր հաջորդ անդրադարձը սամանի անմիջապես թիկունքում ապրող և արարող սամանապահ բնակիչների մասին է։ Առաջնագծից մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղերն ու այնտեղ ապրող մարդիկ նույնպես հայրենիքը պաշտպանելու իրենց առաքելությունն ունեն։ Հայրենի հողին ամուր կառչած զինվորին ամեն կերպ աջակից լինելով։ Հայրենիք սահման խորագրի օբյեկտիվում սահմանապահ Թթուջուր համայնքն է։ Այն գտնվում է առաջնագծին բավական մոտ և անկախ ամեն ինչից տեղի բնակիչների համար գյուղը հարազատ բնորան է, որտեղ ապրում են, արարում, չընկրկելով որևէ դժվարության կամ վտանգի առջև։ Նաիրա Համբարձումյանն է պատմում։ Հերթական հերթափոխին հայրիկը գյուղի մյուս տղամարդկանց նման դիրքեր կբարձրանա, իսկ մանկապարտեզում խաղից հոգնած անհոգ քուն կմտնեն նրանք, ամուր գրկած իրենց մանկական երազանքները, որ կոպերի տակ երազ կդառնան։ Տղաներն ու աղջիկները սրտի թրթյուրով կնայեն սարերին ու կփորձեն կռահել, թե որ դիրքում են իրենց հայրերը հիմա, արդյոք դիրքը հակառակորդից ինչ հեռավորության վրա է։ Ու հետո տղաները կփորձեն իրենց հասակին համընթաց հասունացող զրույցներին էլ ավելի լրջություն տալու համար հերթափոխից վերադարձած հայրերի պատմությունները մեջ բերել, երևակայության մեջ մոտեցնելով մի օր էլ հայրենյաց պաշտպան լինելու իրենց ժամը։ Երեխա ժամանակվանից սիրել եմ ես գործը իմ հայրենիքի պաշտպանադառնալու համար, որովհետև երեխա վաղտվանից ինչ տեսել եմ, ինչ հիշում եմ, իմ բարեկամներով, ծանոթներով, հարևաններով բոլորը ես գործի մեջ են, բոլորը սիրում են, նվիրված գործա, ես էլ եմ եկել եմ նվիրվել եմ իմ գործին։ Սերյոժան էլ իրենց տան հերոսն է, իր հասակ առնող երկու աղջիկների համար տան տղամարդու տիպար, ժամկետային ծառայությունն անցել է պաշտպանության բանակում, ջրականի առաջնագծում երկու տարի ծառայելուց հետո հասկացել է, իրենը զինվորական ծառայությունն է, հայրենի ճամբարակ վերադառնալուց հետո միանգամից պայմանագրային ծառայության է անցել տեղի գումարտակում։ Սերյոժան ու եղբայրը Վահրամը հերթափոխով սահման են պահում։ Մեր հողը պետք է պաշտպանենք, մենք ենք մեր հայրենիքը, մենք ենք պաշտպանելու։ Լևոնն արդեն 12 տարի է առաջնագծում է, 2020-ին ստորաբաժանման կազմով մեկնել են աջակցելու քարվաճառի պաշտպանական ուժերին։ Պատերազմից հետո առավել մեծ պատասխանատվությամբ են կրում հայրենիքի պաշտպանի կոչումը, միշտ պատրաստ անհրաժեշտության դեպքում օգնության հասնել այնտեղ, որտեղ իրենց կարիքը կլինի։ Մեր ծառայողները հիմնականում տեղացի են, որովհետև մեր սահմանից ենկում անմիջապես մեր ընտանիքներն են ապրում։ Անձնակազմի մարտական ոգին բարձր է, պատրաստ են ամեն պահի հակահարված տալու։ Ապրելով սահմանի մոտ շատ լավ տեսնում ենք ինվրական ծառայության կարևորությունը, շուտով նաև մեր հերթնա լինելու ծառայելու, ծառայությանացնելու, մեր բոլորիս լավ ենք տրամադրված, ցանկանում ենք ծառայել, պաշտպանել մեր հայրենիքը։ Դավիթ նավակ դպրոցի սան է, հայրն էլ պայմանագրային զինծառայող է, Դավիթը համեստությամբ, բայց մեծ հպարտությամբ է պատմում։ Հայրը Շուշիի պաշտպանության մարտերին է մասնակցել, հիմա առաջնագծում է, շուտով իրենց սերնդի հերթն է։ Խաչատուրը Դավիթի դասընկերն է, Դավիթի հայրը մարտական դիրքերում հիմա Խաչատուրի հորն է փոխարինում։ Խաչատուրը մեզ իրենց տուն է հրավիրում, որ անձամբ ծանոթանանք դիրքապահ հոր Ալիկի հետ։ Միշտ աշներս ինչ բացել ենք ստեղ, պրոբլեմը կա, միշտ սահմանամերձ գոտի է։ Մեր մեծերին ընտրելով, ոգեշնչվելով, սիրել ենք միշտ ծառայությունը, այդ է պատճառը, որ մինչև օրս ծառայում ենք։ Տանն էլ շատ լավ է, հոգսերը շատ են, գործերը շատ են, բայց նա առաջնահերթ է էլի։ Ալիկը մի քանի ժամ է, ինչ իջել է մարտական դիրքերից, առաջիկա մի քանի օրը ընտանիքի հետ կլինի, հետո նորից ընկերներին փոխարինելու իր հերթը կգա։ Տան տղամարդու բացակայության ընթացքում ընտանիքի ողջ հոգսը մնում է Արմինեի ուսերին։ Խաչատուրը մորն օգնում է ինչով կարող է, իհարկե երաժշտական դպրոցում պարապմունքներն ավարտելուց հետո միայն։ Արմինեն իր մայրական երազանքներով է կիսվում, Խաչատուրը երաժշտական դպրոցը կավարտի, բարձրագույն երաժշտական կրթություն կստանա, անվանի դուդուկահար կդառնա։ Ինչ կա որ, դա էլ է հայրենասիրության մի ձև։
Բայց Խաչատուր նրանք որսում է Արմինեի բարերն ու ըմբոստ մի քիչ էլ սաստող հայացքով հանդիմանում մորը։ Ալիքն էլ լուրջ ժպտում է։ Հայր ու որդի միմյանց հասկանում են։ Խաչատուրը նախ հայրենիքը պիտի պաշտպանի, աշխարհի մեծ բեմերը կսպասեն։ Հարամատում լինելը առաջին հայրենիքի պաշտպանությունն է։ Մեծ պատիվ է հարամատում լինելը։ Կուզենայի, որ բոլորը լինեն, զգան այդ կյանքի քաղցրությունը, այդ արժանապատվությունը։ Այստեղ հայրենիքի սահմանին կարգն է այդպիսին, որդին փոխարինում է հորը, թորը պապին, որպեսի հարատևի թթու ջրի լեգենդը, սերնդեսերունդ փոխանցվեն կոտրած ժամի ու մոնղոլ թաթարների ասպատակությունների մասին պատմությունները, որպեսի գյուղի նոր ժամը հանկարծ ու հանկարծ գալիք հորերի պատումներում կրկին դառը վերհուշով չհիշատակվի, որ հավատքն իր զորությունը չկորցնի, որ հայ հողը հային մնա ու հայ մնա։ Դեռևս հնագույն ժամանակաշրջաններից հայտնի է, որ Թթու Գյուղում բնակվել են միայն ու միայն հայեր։ Դրա պատմական վկայություններից այն է, որ մենք գյուղի արևելյան մասում ունենք եկեղեցի, որին անվանում են կոտրած եկեղեցի մեր բարբարով, 11-րդ դարում կառուցված եկեղեցի է, և ըստ երևույթի մոնղոլ թաթարները արշավել են այս տարածաշրջանում, ավիրել են, վերացրել են այս ամբողջ գյուղերը։ Առաջին խրամատները փորվեցին դեռ 88-ին, այն ժամանակ դեռ կանոնավոր բանակ չկար։ Գյուղի տղամարդիկ միմյանց փոխարինելով սահման էին պահում։ Այն ժամանակ ես եղել եմ գյուղսովետի, գյուղխորհրդի նախագահ, մի մարդու նման 24-րդ պոստ կար։ Ես մեր ուներքի ճամբարակի արանքում ամբողջ ժողովուրդը մի մարդու նման հերթափոխով կանգնած, ուրեմն պաշտպանում ենք մեր սահմանները։ Պատմությունները հին-հին օրերից հնացած, բայց ասես այնքան նոր լինեն, ճիշտ այս օրերի մասին, ասես ոչինչ էլ չի փոխվում։ Օրն իրիկնանում է, ոչխարի հոտը ձնոտ ծարի փեշերին կսմսվելով իջնում հասնում է գյուղամեջ, տանուտերը ճամփեզրից իր անասունն է առանձնացնում, ու այծ ու ոչխար իրար խառնված դեպի գոմն են գլորվում։ Լևոնի հոգուց խոր հոգոց է արձակվում, այսօրն էլ անցկացավ։ Հետո մանրիկ քայլերով տուն է մտնում, տեղավորվում կնոջ կողքին ու նորից ամեն իրիկնացող օրվա հետ բալյան ամուսինները լուր իրենց վիշտն են մանում։ Կրծեր որդին ժիրայրը շուշիում է զոհվել։ Ինքը հենց փոքրուց էր ասում էր, որ պիտի դառնամ ֆիդային։ Փետից ավտոմատներ էր սարքում ու անընդհատ էր ասում, ինչքան նկարներ էլ ունի տենց ավտոմատով։ Պայմանագրային գումարտակի զինծառայող էր նաև Ժիրայրի ավակ եղբայրը, Սևակը, որ այս պահին էլ առաջնագծում է։ Պատերազմի օրերին Ժիրայրը բոլորից գաղտնի առաջինն ինքն էր կամավորագրվել, որ ինքը մեկնի Արցախ։ Ընկերներին ասել էր. Սևակին դուստրն է սպասում, հանկարծ չպատահի այնպես, որ փոքրիկն առանց հայր մեծանա։ Ասում էր, Սևակը պետք է մնա ինքը ընտանիքում, պետք է ես գնամ։ Իրար հետ վիճում են, ասում էր, ես պետք է գնամ, դու ամուսնացած չես, ասում էր, չէ, ես չգիտեմ ինքը ոնց է դասավորել, որ Սևակը մնա։ Թթու ջրից Ժիրայրի ճանապարհը հասել էր Քարվաճար, հետո Շուշի ու մնացել Շուշիում։ Ես մեր մնացած երիտասարդությանը առողջություն, հաջողություն, թող մեր սերունդը ավելի լավ, ավելի ոգեշնչված ապրի, բայց պետք է գալ ձեղում ժամանակ չկոտրվեն, հայերիք պաշտպանենք, դա մեր հողն է, պետք է պաշտպանենք մեր պարտականությունը, ես ինքս էլ, որ պետք է լի, կգնամ։ Ճակատագիր էր, թե գիտակցված ընտրություն միայն ինքը Ժիրայրը գիտեր։ Դուդուկահար կդառնա Խաչատուրը, թե հայրենիաց պաշտպան ինքն է ընտրելու, կամ գուցե իրոք կա նախախնամություն։ Իսկ Մարիամը հստակ է որոշել, լրագրող է դառնալու։ Մեծերն ասել են, որ պիտի լավ սովորի։ Հիմա դեռ սովորում է, որ գա Երևան ու բուհ ընդունվի, լրագրություն սովորի։ Իսկ առայժմ պայմանավորվեցինք, որ հիմա դեռ սահմանապահ Թթուջուր գյուղի, Թթուջուրցիների սահմանը պահող տղերքի մասին մենք կպատմենք հեռուստադիտողին, մինչև Մարիամը մեծանա ու ինքը պատմի պատերազմի ու խաղաղության միջև սեպի պես խրված իր գյուղի մասին ու հանապազորյա կռվում ամեն օր հերոսացող իրենց հայրերի, եղբայրների ու մյուսների մասին, նրանց մասին, որ երբևէ միտք չեն արել, թե իսկական հերոսը իրենք են։ Նայիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Բանակային նորություններին ծանոթացեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։
Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով եւ ամբողջացնելով զինվորական առօրյային վերաբերող կարևոր թեմաները։ Մնացեք խաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։